Անի, այնպես անի, գիտեք, հոգևորականը այլ կերպ պետք է մտածի եւ այլ կերպ պետք է ապրի, այսինքն ներելու սկզբունքով, Աստծուց խնդրելու, որպեսզի իմաստություն Աստված շնորհի այդ, ոնց ասեմ, մեղմ հնչի, մոլորված մարդկանց։ Դրա համար մենք բոլորս համոզված եմ, որ կպաշտպանենք։ Պարոն Ղազինյան, հավանաբար արդեն որոշակի դիտարկումներ, ուսումնասիրություններ եւ եզրակացություններ արել եք երեկվա հանրահավաքի հետ կապված, հա, ընդհանուր առմամբ, եթե կիսվեք մեզ հետ, ինչ եզրահանգման եք եկել։ Եկել եմ այն եզրահանգման, որ ժողովուրդը, մեր ազգը չի հանդուրժում այլևս այս իշխանություններին, ընդամենը պետք է ճիշտ կազմակերպում, պետք է առանց որևէ մեկին փնովելու, ամենայն հարգանքով բոլորի նկատմամբ, ճիշտ կազմակերպում, ճիշտ մարդու կողմից, ճիշտ ուժի կողմից եւ կարծում եմ մնացածը արդեն այսպես ինքնըստինքյան ստացվելու խնդիր։ Ես համոզված եմ, որ չեն մնալու, գնալու են նրանք։ Ի դեպ, հավաքի մասնակիցների վերաբերյալ տարբեր թվեր էին հրապարակվում, ընդդիմության կողմնակիցները այլ թվեր էին հրապարակում, իշխանության կողմնակիցները հղում անելով Դանիել Իոնիսյանի հաշվարկին 7000 եւ մի քանի հարյուր թիվ էին հրապարակում, նաեւ բուռն քննարկվեց պաստառի վրա թույլ տված վրիպակը, սրանց վերաբերյալ ինչ կասեք։ Ճիշտ ասած, ես դրա մասնագետ չեմ թվերով հաշվեմ, դե իշխանությունը բնականաբար իրենց գցած նկար, ուղղակի իրենց չէ, այդ մի անձնավորություն կա, որի անունը չեմ էլ ուզում նշել, այդպես նկար էր գցել 18:05, գիտեք, այն մարդիկ, ովքեր չունեն ամոթ, այդ մարդկանց հետ դրանց պատասխանելը կամ իրենց հետ խոսելը անիմաստ է, շատ-շատ մարդ կար, կոնկրետ թվականակ թույլ տվեք չնշել, բայց շատ-շատ էին եւ էներգետիկայով լի եւ այդ եթե հետեւել եք քայլերթին, ես բազմաթիվ անգամներ մասնակցել եմ այդ երթերին, այսպիսի էներգետիկայով, այսպիսի տեսեք ինչքան ժամանակում մենք Օպերայից հասանք մինչև Նալբանդյան այդ երթուղիով։ Չգիտեմ, թվաքանակ թույլ տվեք չասեմ, որ չսխալ, չեմ սիրում սխալվել։ Իսկ Արամ առաջինի միջամտության վերաբերյալ, հա, իշխանությունների եւ հայ առաքելական եկեղեցու հարաբերությունները, այսպես ասած, կանոնակարգելու վերաբերյալ ինչ կասեք, քանի որ Նարեկ Կարապետյանը հայտարարել էր, որ փորձելու էր խնդրին լուծում տալ, բայց դա էլ ոչ միանշանակ ընդունվեց հանրության կողմից։ Ես կարծում եմ, որ նախ առաջինը կաթողիկոսներին ընդհանրապես ինչ որ ձևով քննադատելը մեր գործը չէ, աշխարհիկ մարդկանց գործը չէ, բայց իմ անձնական կարծիքով իրականում այդտեղ եղել է շատ լուրջ մտահոգություն փոխանցելու խնդիր, ուղղակի իշխանությունները իրենց սովորույթի հանդեպ բնականաբար այդտեղ շնորհքի հարց կար, մի ինչ որ նվեր էլ երևի թե ուղարկած կլինեն, բայց իշխանությունները այդ ամբողջը ներկայացնում են իրենց, չէ, ձևը մի հատ է, դա մեր ձևն է, իրենց այսպես ասած օգտին, այդ իսկ պատճառով այդ լուսանկարները որ տարածվեցին, որ այդպես նվերներ մյուս, բայց կարծում եմ շատ խիստ եւ Արամ առաջինին լսելով, անձամբ չեմ ճանաչում, համոզված եմ, որ շատ խիստ այսպես մեսիջ է փոխանցել իշխանություններին։ Պարոն Ղազինյան, այսօրվա հավաքը նաև մեր ձևով շարժման հայտարարության մեջ նշում է, որ պաշտպանելու, հա, Մայր Աթոռ եկեղեցին պատրաստ կամության մասին, սակայն չեն դադարում խոսակցությունները, հայտարարությունները այդ այսպես կոչված Փաշինյանի հայտարարած այսպես կոչված հոգևոր հավաքի մասին, որի մասին ի դեպ խոսակցությունները մամուլում էլ տեղեկություններ կան, որ հնարավոր է հենց հոկտեմբերի 27-ին լինի։ Ինչ եք դուք պատրաստվում այդ օրը անել կամ եթե նման բան քայլի գնացին, հա, իշխանությունները, քանի որ Նիկոլ Փաշինյանը մի քանի անգամ է հայտարարել, որ գնալու ենք Վեհարանը ազատելու կաթողիկոս։ Մենք մեր ձևով շարժումը պաշտպանելու է եկեղեցին, ինչպես մենք կպաշտպանենք մեր տները, եթե ոչ ավելի այսպես ակտիվ եւ ավելի, ոնց ասեմ, ավելի սրտացավորեն։ Դա համոզված եմ ասում ու դա չի վերաբերում միայն մեր ձևով շարժման։ Հավատացած եղեք, հարյուր հազարավոր հավատացյալներ կան, որոնք հասկանում են ինչ է նշանակում եկեղեցին, դա անձեր չեն։ Ես որ մտնում եմ եկեղեցի, հոգևորական իմ դուրը կգա, չի գա, իր խոսելու ձևը, իր քարոզը, մյուսը, դա ինձ բացարձակ չպետք է հետաքրքրի։ Եկեղեցին դա այլ կառույց է, այդտեղ մտնում ես հավատքով, եկեղեցի մտնելուց անգամ մարզահագուստով չի կարելի, կանանց գլուխը բաց, ուսերը բաց չի կարելի, բարոյականությունը պետք է չափ ու սահման ունենա, այդպես հագուստներով, ընդհանրապես զենքով էլ չի կարելի մտնել եկեղեցի։ Կան այդպիսի կանոններ, պարտադիր չի միտեղ փակցնել։ Հիմա թող փորձեն, համոզված եմ չի ստացվելու, սա արդեն իրենց կործանումն է, եթե չեն հասկանում այդքանը, թող փորձեն։